իր հայրենիքի կողքին, որովհետև թերևս մեր հայրենիքիցներից կգտնվում են մարդիկ, ովքեր իսկապես չեն պատկերացնում այս հարցի լրջությունը։ Մենք հայտնվել ենք մի իրավիճակում, որ մեր երկրին այևս ցավոք սրտի այս իշխանությամբ լուրջ չի վերաբերվելու ոչ մի երկիր։ Իսկ եթե լուրջ չի վերաբերվելու ոչ մի երկիր, մենք չենք կարող բանակցել, մենք չենք կարող պահել մեր շահերը։ Ես կարծում եմ, որ այսքան ցավը, որ մեր ժողովրդի ու մեր ազգի գլխին թափվեց, պիտի դառնա սառը ցնցուղ եւ կարմիր գիծ։ Ես այստեղ չեմ, ինչպես գրում են հայտնի ֆեյքերը ու հայտնի ֆեյկա ֆաբրիկաները, որ ես տանում եմ գումարներ, որի անձը կապ ունի այս կամ այն քաղաքական գործիչների հետ, ես վստահաբար ձեզ ասում եմ, որ իմ անունը կապ չունի ոչ մի տեսակի կուսակցական նախկին գիտեմ մի իշխանավոր մարդկանց հետ։ Ես շատ հասարակ ընտանիքից եմ, ես ապրել եմ եւ ապրում եմ իմ սեփական քրտինքով եւ իմ անձնական շահը մի կողմ դնելով եմ այստեղ, որովհետեւ այն ինչ որ ես հիմա անում եմ, նաեւ իմ անվտանգության հաշվին եմ անում։ Շատ լավ հասկանում ենք մենք ինչ երկրում ենք ապրում։ Այսինքն մարդիկ դարել են այնքան անադեկվատ, որ յուրաքանչյուր պայ դու յուրաքանչյուր բանի կարող ես սպասել, բայց երևի թե ես ամենափոքր բան կարող եմ անել այն բոլոր տղաների ու այն բոլոր ծնողների հետ մեկտեղ, որոնք իրենց երեխաներին տվեցին։ Իսկ ես ինչ եմ տվել, իմ ժամանակը, իմ կարիերան, կարծում եք դա ավելի թանկ է, քան հայրենիքը։ Կարծում եք, որ ես Ուկրաինայում կամ Ամերիկայում չեմ կարող ապրել այնպես, որ այնտեղ ինձ հայրենիք համարեմ։ Իմ ընտանիքի մեծ մասը Հայաստանում չի ապրում։ Ինչն է ինձ ստիպել։ Ուզում եմ ես տեսնել եմ բոլոր մարդկանց, ովքեր կարծում են, որ 2-3 գրոշի համար ես կարող եմ հայտնվել այստեղ կամ այնտեղ։ Դիանա, դուք հանրային անձ եք եւ ունեք բազմաթիվ հետևորդներ, որոնք հիմա ձեզ լսում են, ձեր խոսքը նրանց, որոնք այստեղ չեն, բայց էկրաններից ձեզ լսում են, եւ այդ թիրախավորումը հա ձեզ տարբեր ֆեյքերի միջոցով որևէ կերպ ընկճում է, հետ պահում է աշխատ։ Բացարձակ իմ ազգը իր դեմքն է կորցրել, ես չեմ նեղվում անդեմ մարդկանցից, ես նեղվում եմ, որ ամեն անգամ մեկնելուց նայում եմ աջ ու հասկանում եմ, որ ես չունեմ պատճառ հայրենիք լքելու, որովհետև մարդիկ ունեցան պատճառ կյանքը զոհելու, եւ հերիք եղավ, որ կարելի է ամեն մեկից ինչ որ անուններ կպցնել։ Ես ապրել եմ, ապրում եմ ու պիտի ապրեմ արժանապատիվ երկրում։ Ինչ չեն վախեցնի ոչ իրենց ախրանաներով, ոչ իրենց գումարներով, ոչ ոք։ Ես նույնիսկ իմ նեղ մերձակաշրջապատում ունեմ այդ խնդիրները, որ ինձ ասում են ինչի եմ խառնվում։ Խառնվում եմ, որ վաղը ձեր երեխան թուրք երեխայի հետ շփվի, եւ թուրքը իմ ծշնամին է։ Թող Աստուծ ավելի բարեսիրտ չթվան։ Հերիքա։ Ինչի համար չպիտի դուրս գամ, բացատրեք ինձ, ինչի համար։ Երբ որ զավթում են քո սեփական եկեղեցին, երբ որ քո ժողովուրդը անտերության մեջ է, ինչի համար դուրս չպիտի գամ։ Յուրաքանչյուր տեղ հնարավոր է գնալ ու երկիր ունենալ, ապրել։ Եվ ի վերջո այս երկինի այն ծիրան ուտելու համար չի։ Եթե ես եմ այս ազգի համար համարվող թշնամին, թող ես լինեմ։ Ինձ ոչ ոք գումար չի տվել։ Փառք Աստծո, դուք ունեք բոլոր լծակները, խնդրում եմ, ձեր բոլոր լծակները ծառայեցրեք, գիտեք ով է ինձ գումար տվել, այդ որ իշխանավորն է տվել, ես այդ գումարները չեմ տեսնում։ Իսկ իմ կոլեգաներին ոչինչ չունեմ ասելու։ Իմ կոլեգաները ինքնին իրենք եւ Աստված են լինելու, պատասխանատուն Աստծո դեմա լինելու։ Ես ոչ ոք եմ, որ կոչանեմ։ Եթե որ իրանց հանդիպումը կլինի Աստծո հետ, իրենք թող խոսեն, թե որ պահին ինչ արեցին։ Ներողություն եմ խնդրում, ես արդեն հոգնել եմ։ Ես հոգնել եմ ամեն օր կարդալ Քոչարյանական, Սարգսյանական, ես այդ մարդկանց հետ կապ չունեմ։ Ինձ ոչ պաշտոն է պետք, ոչ բարձր ինչ բաներ են պետք, ինձ իմ երկիրն է պետք։ Ինձ իմ հարազատ մարդկանց գերեզմաններն է պետք, որ ինձ չխլեն ինձանից։ Ես Գյումրիից եմ։ Գյումրիից կտանեմ ձեզ ցույց կտամ, թե ինչ ակնառու է Թուրքիի այդ սահմանը։ Իրանցը վաղը Գյումրի կդառնա։ Լիանա, ձեր մուրային տեսանյութերում դուք անընդհատ զանգահարում եք, ասում եք, որ Թուրքիի չպատասխանի ձեր զանգերին, նկատի ունենալով Նիկոլ Փաշինյանին։ Իրական կյանքում եթե Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպելու հնարավորություն ունենայիք, ի՞նչ հարց կտայիք նրան եւ արդյոք կհանդիպեիք նրան։ Իրականում չի հանդիպի նրա հետ։ Որևէ հարց չունեք։ Բացարձակ հարց չունեմ։
չունեմ հարց, որովհետև գիտեմ, որ չկա պատասխան։ Ես հարց կարող եմ ունենալ այն մարդկանց, ովքեր գոնե դրա 0.5%-ով պատասխան կարող են ունենալ, ես չէ։ Վստահաբար գիտեմ, որ հիմա այս ձեր ուղի եթերի կոմենտների բաժնում ինձ կապում են այս կամ այն մարդկանց, կխնդրեմ, որ իրենք որ ունենան հնարավորություն իրենց ընտրած մարդուն հարցեր իրեն ուղեն, որովհետև ես չեմ եղել այդ ընտրողը, ես չեմ եղել։ Ես ընտրում եմ հայ զինվորին, ընտրում եմ հայ մարդուն ու հայ եկեղեցին։ Դրանից առավել արժեք Հայաստանի Հանրապետությունը երբևիցե չի ունեցել եւ չի ունենա, քանզի միայն ճշմարիտը Աստված է։ Մնացյալը ժամանակավոր են, թե այս իշխանությունը, թե գալիք իշխանությունները, բոլորը ժամանակավոր են, մնում է եկեղեցին, Աստված ու մարդը, ով կամ ճանաչում է Աստծուն, կամ չի ճանաչում։ Իսկ այն բոլոր մարդիկ, ովքեր մտնում ինձ գրում են ինչ որ տարբեր բաներ, կասեմ, դուք դիվահարեք, խնդրում եմ գնացեք, զբաղվեք ձեր հոգեպես։ Ես էլ ինչով պատասխանեմ, դուք պատկերացնու՞մ եք իմ վիճակը։ Իսկ իմ ադեկվատ հետևորդներին կներեք, որ մին այդ կերպով կարող եմ ձեր կողքը լինել։ Դա է իմ գործիքը, ցավոք սրտի։ Շնորհակալ եմ։